Orta şarın haqqı məsələn bir çox ağrı resimləri də aparır. İşdə paçarlar, kasetlər ağrı resimləri. Və nəxəkinçünə gəlin, yəsəmiz. Aşkı nöyün dəkatları barı xaqov. Yapırıçını şirə ki, təsəsə, yetə dümünçə vima, yetə hayək koçun, bu yakı şad vaq barı rövəl masak, bolur ya. Դու քայք քոչում ես տղի շնորի վարա եթե դու եթում ես իրիկուն ես խում պաչում ես տղուտ պարկես ես տականքներ երեխուսան եմ ամեն օր պաչում ես ամեն օր երաբլուր եմ ես ամեն օր ես իմ տնուտուն ամեն օր մտնում եմ նոր գնում եմ տուն չեն հասկանում ասում ես դու չեք հասկանում որ համբեր բաժակը տեղ ունի ծվեց լավ չիրնելու լավ չիրնելու տականքաճիշտին իր անգործունեությամբ տանում են նրան, որ համաշխամած տղեկին տղաներին վերացնում են։ Հասկանում են ինչ են անում, էլի։ Բանակը ուզում են քանդեն, քանդել են արդեն, իհարկե։ Ու համաշխամած տղաներին վերացնում են, դեպ դարպասներ բացել են, էլի, որ թուքի իրանց բարեկամն է, որ վաղը մտնեն այդ աղջիկները ու մտեն ամուսնանալու։ Ես տակակ ժողովը լռելով, լռելով, ընդդիմությունն է լռելով, ես ուժե ես հավստահ որ մեր երկրում ընդդիմություն չկա։ Բոլորը նույն սաների կտավներն են։ Բոլորը նույն սաների կտավներն են։ Ժողովուրդը պետք է հասան, դուս կգանք, ընթացքում լիդերը կծնվի ով է լինելու ապրես երկրի գային։ Դուս գալա վարկյան առաջ առաջ չեն հասկանում, ես զարմանում եմ այն ծնողները, որ իրանց երեխեքը կենթանի են ու բանակում են։ Թող սպասեմ, որ այս 15 տղուց լավ չեն իրանց տղեկը, դրանց էլ են սպանելու։ Դրանց են սպանելու։ Այդ ծնողներ, որ նստած եք տունը դիվանին, վայ իշտա, վայ այս անգամ երեխես գվավ, բայց մյուս անգամ չի փրկվելու, արա ոտքի կանգնեք, այդ տականքներ։ Մեզ չհարգեցիք, մեր երեխեքին չհարգեցիք, արունը չհարգեցիք, գնացիք խաղաղություն մուրացողին ընտրեցիք, դրա համար ձեր տունն էլ է չողելու այս ամեն ինչը։ Էսի չարությունից չեմ ասում։ Դու ինչի՞ չէ, նաև կարամ չարունից էլ ասեմ, հա, բայց ձեր տունն էլ, եթե նրանք չհարգեցին 5000 տղու արյուն, ու համաձայն էին, որ արա այս խաղաղություն մուրացող այս դավաճանը նորից ընդունի երկրի վարչապետ։ Գնացին ընտրեցին, չգիտեմ ինչի համար գնացին ընտրեցին, ես փորը ապշած եմ այդ 680,000-ի վրա, որ գնացին ընտրեցին նորից, ու այս ժողովրդի սառնաս իրաց տունը չի մտե, բայց համբերեք անհայր սпасելու են, որ բոլորի տները մտնի, բոլորի տները հաստատ մտնելու է, իսկ այն պատգամավորները, որ 18 թվականին Նիկոլին վարչապետ ընտրեցին, դո դրա բռնվեն իրանց ընտանիքներով, որտեղ մենք ծնողներս բոլորս սաղի տները գնալու ենք, նախ գնալու ենք դուրս, ծեցենք տենանք իր տան կարգի վիճակը, ու տենա իր տղեն ծառայ, բանում, ու խիչի ծառայ, հիվանդ է, հիվանդ է, իրանք էլ են հիվանդ, ամեն մեկ երեխեքը այս երկրի քաղաքացի են, երկրի չենք իմանում որը որից է, մեկը արա, այս իրանց հերերը որ միլիարդներ էլ ունենան, վաղը որ սատկեցին այդ միլիոնատերերը, նրանց լակոտները չեն դիմանալու, արա, փոցի տղեկին, պարվատ են կանելու, այդ իրանց ախանիկներ, պիտբուլներ, չգիտեմ, որ ամեն մեկը հետևից մի փոքրացած շունա գցած վրցնում, չեն հասկանում, որ չեն փրկելու, արա, այն կուսակցությունները, որ ընտրել են Նիկոլին վարչապետ, ինձ իմ ընտանիքին պատասխան ունենալու, այն պատգամավորները, այն կուսակցությունները, վերջովերջով Սերժ Սարգսյանին էին մերժում, մերժում էին, ոչ թե Նիկոլին բերեցին, արեցին վարչապետ, ու իրանք ժողովուրդը չէին հասկանում, ամբող էր, դուս էին եկել, գոռացին, հետո ես արդեն մտածում, որ իրանք սարկածն էր, ես մտածում եմ, որ իրանք սարկածն էր, բոլոր քաղաքական ուժերի սարկածն էր, որտեղ ոչ մի քաղաքական ուժերից, ոչ մի քաղաքական ուժերի ընտանիքներ, այս ողբերգությունը մտածի, բոլորը իրանց տղաներին ժամանակին բանակիտել են, փախցրել են իրանց տղաները, չգիտեմ, որ երկրներում սովորել են, հիմա եկել են գոմիկներ են, են, այդ դրանք էլ դրանցից էլ կուրսի չեն, որ գոմիկներ են իրանց տղեկը, իրանք էլ չեն հատ, իրանք արդեն սրբություն չունեն, իրանք էլ սրբություն չունեն, իսկ այդ անսուրբ մարդիկ պիտի բռնվեն, իր տները են մտել։ Մենք ծնողները շարժելու ենք, շարժելու ենք, մյուս հանդիպման ժամանակ վարչության պետը տեղամ քննի չէ, գլուխը ջարդելու եմ, այս դահլիճում գլուխը ջարդում եմ, պրոստը գլուխը ջարդելու եմ, եթե մյուս անգամ էլ, չէ, իրանք տանում են նրան, որ մենք արդեն բերետների տներն էլ գիտեն սաղի տները գիտեն, գնալու են, եթե իրանք սենց անգործունեությամբ բերել են, սենց սպանդ են կատարում, արա, այսինքն թուրքի ձեռքով հայերը, իհարկե եթե դրանք հայեր են, չակերտներով ասեմ, արա,
Turkatan ցեղասպանություն են անում, ցեղասպանություն, հա, եթե երկրից արա 11000 որ տղաների սպանել են ու 11000 որ տղաներն ինվալիդ են, որոնք որ ի վիճակի չեն զույգավորվելու, բախտավորվելու, այն վերադարձած առողջ վերադարձած երեխեքներ խնդիր ունեն, ախպեր, խնդիր չեն կարող անում զույգավորվեն, որտեւ նրանք այն ստրեսն են տեսել, որ իրաց մոտ այդ իրաց ծնելության աստիճանը պակասել է, հա, չեն գիտակցում, առ այս ծնողների պրոստը, այդ ծնողները, հա, որ այն տղեկը, որ մեր տղեկի հետ մարտի դաշտում կենթանի են մնացել, ու ես դա էլ եմ հասկանում, բոլորի վրա քրեական գործեր կա, մեր բանի բոլորի վրա քրեական գործեր կա, կախած պահում, հա, հանգարց գնացել եք, կանել եք, այդ տղաների վրա էլ եմ զարմանում, լավ իրանք չեն գալի, թե ծնողները գան, քի մտածում են, որ գան իրանց վրա քրեական գործ կա, բաց են, չեն գնում իրանց կողքի կանգնենք, գնալու ենք, հələ գլուխը պատին կտային քնիչը, այն եթե մարդու ծածանվեց, քնիչ չի ծնվել, այդ քնիչը իրա թույլ չի տա, այդ տղեն սահմանին կայնած կռիվը տվելա, առանց վարկյան մտածելու, մի վարկյան որ կարող է բայրակ դառնու, թշնամուս նայրադը գլխի ընկնի ու ինքը զոհվի, նայում ես այս շենքից փողկակները կապած, դուս են գալի ոչ գլուխներն է թեկում են, որ երեսներից չեն այդ, բա դուք տղամարդ կոչվելու իրավունք ունեք, իրիկունը որ եք ձեր տուն, ձեր կնանիք չեն ասում, արա ձեր ուրիշ շան հոտ է գալի, արա շան հոտ, այ վիժվածքներ,